Խնդրում եմ մտածեք տիեզերքի բոլոր բաների մասին։ Դրանք այնքան հրաշալի չեն։ Գոյություն ունեն երկիրը, լուսինը, արեգակը, Վեներան, Մարսը, տարբեր այլ բաներ։ Նույնիսկ մեզ շրջապատող երկնային մարմինները իսկապես զարմանալի են։ Արարչագործության այսպիսի զարմանահրաշ զորությամբ Աստված հաստատեց Սիոնը։ Թեև դա փոքր դարպաս է և նեղ ճանապարհ, Աստված պատրաստել է ամեն ինչ, որպեսզի նրանք, ովքեր փնտրում են հավերժական կյանքի ճանապարհը, գիտակցում են դրա արժեքը, կարողանան գալ դրան։ Այն փաստը, որ այն ստեղծվել է Աստծո կողմից, ցույց է տալիս, որ արդեն գլուխգործոց է։ Այն փաստը, որ այն պատվիրել է Աստված, ցույց է տալիս, որ այն արդեն ամենաթանկն է, մեծագույնը։ Խնդրում եմ մեկ անգամ մտածել դրա մասին։ Նոր ուխտի ճշմարտությունը պարունակում է այնպիսի թանկարժեք հավիտենական արժեք երկնքի արքայությունում։ Որքան արժեքավոր է շաբաթու օրը տոները պահել նույնիսկ մեկ անգամ։ Եթե այն թանկարժեք չլիներ, Աստված չէր պատվիրի մեզ պահել այն։ Աստվածաշնչում գրված է, որ թե դուք չար եք, ինչ եք տալիս ձեր երեխաներին։ Դուք լավ նվերներ եք տալիս ձեր երեխաներին, որքան ավելին երկնային Հայրը լավ պարգևներ կտա իր զավակներին։ Այնտեղ ասվում էր, որ թեև ինչ-որ մեկը չար է, բայց գիտի, թե ինչպես լավ նվերներ տա իր երեխաներին։ Երկնային Հայրը և երկնային Մայրը իրենց կյանքերը տվեցին մեզ համար։ Աստված չվարանեց տառապել խաչի վրա մեզ համար։ Թեև նա արարիչ Աստված է, սակայն անարգանքը տարավ իր ստեղծագործության կողմից։ Աստված այնքան է սիրում մեզ։ Գրված է, արդ, եթե դուք որ չար եք, ձեր զավակներին բարի պարգևներ տալը գիտեք, հապա որքան առավել ձեր Հայրը, որ երկնքում է, բարիքներ կտա նրանց, ովքեր խնդրում են իրեն։ Միթե սա շատ իմաստալից հաղորդագրություն չէ։ Հետո ինչ տվեցին մեզ Հայրն ու Մայրը։ Նրանք մեզ շնորհեցին նոր ուխտը, շաբաթու օրը, զատիկը և տոները։ Եկեք նայենք Պետրոս 1:9 գլուխը։ Եկեք տեսնենք Պետրոս 1:7 համարը։ Որպեսզի ձեր հավատի փորձառությունն ավելի արժեքավոր լինի, քան կորստյան ենթակա ոսկին, որ կրակով է փորձվում, ձեռք բերի գովք, պատիվ ու փառք Հիսուս Քրիստոսի հայտնության ժամանակ, որին չտեսած սիրում եք, որին հավատացիք, թե այժմ չեք տեսնում։ Ուրախ եք անպատմելի ու փառավոր խնդությամբ, ստանալով ձեր հավատի պսակումը, հոգիների փրկությունը։ Այդ փրկության համար փնտրեցին ու քննեցին մարգարեները, որոնք մարգարեանում էին ձեզ սահմանված շնորհի մասին, քննելով, թե ինչպիսի ժամանակի որ հանգամանքներում էր իրենց մեջ եղած Քրիստոսի հոգին, ի սկզբանե վկայում Քրիստոսի չարչարանքների դրանից հետո փառքի մասին։ Նրանց հայտնվեց, որ ոչ թե իրենց, այլ մեզ էին ծառայում այն բաները։ Ամեն ինչ արվեց մեզ համար։ Այն բացահայտվեց նրանց, որ այժմ հաղորդվեցին ձեզ նրանց միջոցով, որոնք ձեզ ավետարանեցին Սուրբ Հոգով, որ երկնքից ուղարկվեց, ով է փափագում ուսումնասիրել դրանք, որի մեջ հրեշտակները ցանկանում են հայացքով թափանցել։ Ինչ է ավետարանը հոգորապես։ Դա նոր ուխտն է, որ Աստված հայտարարեց մեզ։ Ինչ են նույնիսկ փափագում անել հրեշտակները։ Նրանք փափագում են նայել դրա մեջ։